Հայաստանը ընդդեմ կոռուպցիայի, այս անվանումով Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի կողմից իրականացվող ծրագիրը ավարտվել է, սակայն դրա դեմ պայքարը շարունակվում է։ Նոր ծրագիր է մեկնարկել։ Ինֆորմացիա հայազատության կենտրոնի հետ համատեղ բազմակողմանի խթանելու են կոռուպցիայի դեմ պայքարը, ներգրավելով հանրապետությունում գործող ՀԿ-ներին ու ԶԼՄ-ներին։ Մարզերում ծրագիրը ներկայացնելուց հետո հերթը մայրաքաղաքինն է, ծրագրի պաշտոնական բացման արարողությունն է։ Հայաստանում հակակոռուպցիոն նոր ռազմավարություն է մշակվում, արտահայտության նախարարի տեղակալ Արամ Մորբելյանը խոստանում է, պատրաստ լինելուն պես այն կքննարկվի քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, դրա արդյունքում կունենանք ավելի գործուն փաստաթուղթ։ Նպատակ է դրված, որ փաստաթուղթը չպետք է լինի շատ մեծ, շատ ծավալուն, 100 էջանոց այսպես ասած, որ հետո չիմանանք, իրականացվեց, չիրականացվեց, որ մասը իրականացվեց, այլ նպատակը, որ շատ ուղված կոնկրետ հակակոռուպցիոն գործողություններ պետք է նախատեսել։ Աշխարհի շատ երկրներ միացել են ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ կոնվենցիային, Հայաստանը որոշ վերապահումներով, ԱՊՕ-ի հարստացումը վերահսկելու ու կանխելու մեխանիզմներ չունենք, դեռևս քրեականացված չէ ԱՊՕ-ի հարստացումը։ Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության դեսպան Տրայա Հերիստյան կոռուպցիան աշխարհի մեծ մարտահրավերներից մեկն է համարում։ Հայաստանը բացառություն չէ։ Եվրամիությունն ամրապնդել է իր աջակցությունը քաղաքասարակության Հայաստանի Հանրապետությունում, և մենք ճանաչում ենք քաղաքասարակության կարևոր դերը, ինչպես կառավարության երկխոսության գործընթացում ընդգրկվելու, այնպես էլ կառավարությունից հաշվետվություն պահանջելու իր գործողությունների համար։ Կոռուպցիայի դեմ պայքարը միայն իշխանությունների խնդիրը չէ, քաղաքացիական հասարակությունը պետք է պահանջատեր լինի, հարցը դարձնելով օրակարգային, պայքարը պետք է լինի միահամուռ։ Եթե քաղաքացիական հասարակությունը չբարձրաձայնի, պահանջատեր չդառնա և օրակարգային չդարձնի այդ խնդիրը իշխանությունների համար, մենք դժվար թե մեծ քայլերով կարողանանք առաջ գնալ և հաղթահարել այս երևույթը։ Առաջիկա 3 տարիների ընթացքում ծրագրի շրջանակներում նախատեսվում է անցկացնել հակակոռուպցիոն ուսուցումներ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և զանգվածային լրատվության միջոցների համար, ապա ուսուցում անցածներին տրամադրել փոքր դրամաշնորհներ մոնիտորինգի լրագրողական հետաքննական ծրագրերի իրականացման համար, ստեղծել հակակոռուպցիոն կոալիցիա, մոտեցնել կառավարության և քաղաքացիական հասարակության կազմակերպությունների տեսակետերը անկախ միասնական հակակոռուպցիոն նորմի ստեղծման և ԱՊՕ-ի հարստացման քրեականացման հարցերի վերաբերյալ։ Կոռուպցիայի դեմ պայքարը Հայաստանում նոր թափ է ստանում։